Արցախի իրավապահները տիրապետում են եւ պատրաստ են ռուս խաղաղապաներին փոխանցել այն բոլոր տվյալները, որոնցով հնարավոր է նույնականացնել Մարտակերտում 55-ամյա բնակչին սպանած անձին եւ հանցագործության գործիքը, հաղորդում են Արցախի դատախազությունից։ Շաբաթ օրը Մարտակերտի հատվածում գյուղատնտեսական աշխատանք կատարելիս մոտակայքում տեղակայված ադրբեջանական դիրքից արձակված կրակոցից կրծքավանդակի հատվածում վիրավորվել եւ տեղում մահացել էր արցախցի Արամ Տեփնանցը։ Խաղաղապաները եւս ուսումնասիրում են այս գործը։ Դեպքի պահին սպանված քաղաքացու կողքին գրակահերթի տակ հայտնված տրակտորի մեջ եղել է նաև ռուս խաղաղապա, որպես երաշխավոր տեփնանցի անվտանգությանը։ Արցախի ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Հունան Թադևոսյանն ասում է, իրենց ունեցած ողջ տեղեկությունը փոխանցել են ռուսական կողմին։ Մենք հավաքագրել ենք ծառ տեղեկությունները, լուսանկարները, դիակի զնության արդյունքները, դատաբժշկական փորձականության արդյունքները եւ ամենահազմեն ռուսական կողմին իրենք արդեն շարունակելու համար։ Արցախում ասում են, սա խաղաղապաների ուղղությամբ առաջին կրակոցները չեն։ Թաղավարտի բնակիչը TV 5-ի հետ զրույցում դեռ երկու շաբաթ առաջ էր պնդել, որ ռուս խաղաղապաների շրջանում 1 զո և 1 վիրավոր կա։ Մի տեղեկություն, որ այս պահին ոչ հերքել, ոչ հաստատել է ռուսական խաղաղապա առաքելությունը։ Կրակալուն ռուս խաղաղապահների մեկը մահացավ, մյուսին էլ պոստավիկին աչքնա վնասվավ։ Մի շաբաթ կա, մի շաբաթ ռուս խաղաղապահը շոփերը էլ մահացավ, իսկ այն պոստավիկն էլ աշկն էլ փչացել է, այնա Երևանա գոսպիտալում։ Արցախի պաշտոնական մի քանի գերատեսչությունները եւս այս տեղեկությունը ոչ երկում ոչ հաստատում են։ Արցախի նախագահի մամուլի խոսնակն ասաց, խաղաղապաների վերաբերյալ հարցերի իրենք չեն պատասխանում, տեղեկություն էլ չունեն։ Ես որևէ բան այդ թեմայով ասել չեմ կարող։ Քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը հիշեցնում է, պաշտոնական Բաքուն մինչև օրս չի ստորագրել խաղաղապաների մանդատը, կամ միայն նոյեմբերի 9-ի հայտարարությունն ու բանավոր պայմանավորվածություն։ Փաստաթղթի 4-րդ կետում սահմանվում է, Ռուսաստանի Դաշնության խաղաղապա զորակազմը տեղակայվելու է 5 տարի ժամկետով, որն ինքնաբերաբար կերկարաձգվի հերթական 5-ամյա ժամկետով, եթե միայն կողմերից որևէ մեկը տվյալ ժամկետի ավարտից 6 ամիս առաջ չհայտարարի այս դրույթի կիրառումը դադարեցնելու մտադրություն։ Մասին. Ըստ քաղաքագետի, խաղաղապաների ուղությամբ նմանակնհայտ ագրեսիան ադրբեջանական կողմից քաղաքական ուղերձ է։ Ռուսներին ասում են, որ դուք ստեղ երկար չեք մնա, դուք գիտեք Ադրբեջանը խաղապահ այդ առաքելությանը համաձայնություն գրավոր չի տվե, բանավոր ա տվե, ու իրանք այդ դա շարկում են, դա քաղաքական սանրանքներ են, քաղաքական քայլեր են, դա սիմվոլիկա է, որ հայեր ձեզ չի պրկի նույնիսկ ռուս զինվորը, ռուս խաղապահը։ Ես կարծում եմ, սադրանքների պարզա չպետք է տրվել։ Այս փուլում քաղաքագետը կարևորում է բոլոր այս միջադեպերի թափանցիկ քննությունը։ Գրիգորյանը ինֆորմացիոն առումով փակ աշխատանքը ռուսական կողմի ձեռագիր է որակում եւ հիշեցնում, ականի պայթյունից դեռ նոյեմբերին ռուս խաղապա էր վիրավորվել, սակայն այդ դեպքում եւս ռուսական պաշտոնական աղբյուրները լռեցին։ Խաղաղապահի վիրավորման լուրն այն ժամանակ հաստատել էր Արցախի ներքին գործերի նախարարությունը։